Այսօր գնում ենք trip-ի, ես, տղաս, գնում ենք աղջիկներին էլ վերցնենք մեզ հետ, մեր մեքենայով։ Գնում ենք շատ լավ ժամանակ անցկացնելու։ Կասեմ ուր ենք գնում, ինչ ենք անելու։ Վատ երազ տեսա։ Ինչ երազ։ Որ ճոպանուղուց ընկա։ Չէ, չես ընկնի, արդեն ինքը բացահայտեց ուր ենք գնում։ Տղաս քնած էր, մինչ քնած էր, ես իր համար ուտելիք եմ պատրաստել ու սպասում ենք, որ աղջիկները հասնեն։ Տեսնենք ինչքան ժամանակից կհասնեն։ Այստեղ մտել ենք սուրճ վերցնենք։ Սիրուն տեղ է։ Մենք հասանք, Ծաղկաձորում ենք գտնվում, Craftsman-ում։ Տեսարանը հիանալի է։ Մենյուն են մոտեցրել, հիմա կընտրենք ինչ ենք պատվիրելու։ Նարեկը հեռախոսի մեջ է մտել, բայց հենց հիմա դուրս կգա, քանի որ պետք է նկարի։ Էս էլ ես։ Շատ սիրուն տեղ է։ Մենյուն էլ կփորձենք ու կասենք, համեղ է թե ոչ։ Կինոյով Աղցանը միշտ անպակաս է մեր սեղանից և իհարկե ամառային Աղցանում։ Ներողություն։ Գժվելու սոված ենք։ Սենց համեղություն ենք պատվիրել, հավի կրծքամիսը պանրային սոուսով և բրինձ բանջարեղենով։ Հիմա կփորձենք և մեր կարծիքը կասենք։ Նայեք, ինչ սոչնի է։ Ջղայնացած և կատաղած նստել ենք, որովհետև մեր ֆրիերի փոխարեն բերել էին գյուղական կարտոֆիլ, որը որ իմ տղան չի սիրում, և Վարդի երեխայի մակարոնչիկը տարել են, ուրիշին են տվել ու մեզ չեն բերել։ Ու արդեն 25 րոպե մեզ խաբում են, թե մակարոն են բերում։ Գնում ենք բարձրանանք, նստենք ճոպանուղի։ Ես վախենում եմ ճոպանուղուց, կարող է ես ընկնեմ ճոպանուղու վրա։ Բայց չի վախենում իրականում։ Տեսնենք գները փոխվել է, թե նույնն է։ Ճոպանուղին ինչքան բարձր է։ Չհասկացա։ Մենք գնում ենք Ծաղկաձորի անտառ։ Հա, դու գիտես, մենք բարձրանում ենք հիմա սար։ Գիտեմ։ Ես շատ տարիներ առաջ էի եղել Ծաղկաձորի ճոպանուղի նստել, այսինքն, ու այն ժամանակ դեռևս արժեքը 2000 դրամ էր։ Հիմա արդեն 3000 դրամ է, չգիտեմ, երևի վաղուցվանից, շատ վաղուց չեմ նստել, էլի։ Կամ նստել եմ, ես չեմ վճարել, չեմ հիշում։ Խոսքով, բայց շատ հավես է։ Կրակ է։ Բայ։ Սենց խորանում ենք անտառ։ Ես մի քիչ վախենում եմ, բայց Նարեկը ուզում է, հա, Նար։ Գնանք տեսնենք ինչ կգտնենք։ Ինչն եմ ամենաշատը սիրում, որ ձմերուկը մատուցում են սառույցներով։ Ոչ բոլոր սրճարաններն են, այսպես ասած, ֆայմում։ Մի հատ բան արա, էլի։ Ծաղկաձորի Յասամանում ենք, ուզում եմ ասեմ, որ ստեղի վանիլային պաղպաղակը շատ համով է, որ գաք անպայման փորձեք։ Չգիտեմ ինչ ֆիրմայի է, բայց շատ ընտիր է։